Խոշտանգման դեպքը բացահայտելու հնարավորությունը։ Պարոն Գրիգորյան, կխնդրեմ ներկայացնեք նախ դեպքը տեղի ունեցել մարտի 14-ին, այս պահին կան արդյոք մեղադրյալներ եւ ընդհանուր առմամբ քննչական ինչ գործողություններ են մինչ այս պահը իրականացվել, խնդրեմ։ Բարձրացում միացնեք։ Ըստ էության Տիգրան Ուլուբաբյանը ոստիկանության բաժին է հրավիրվել 2025 թվականի մարտի 14-ին, սակայն ըստ էության Տիգրան Ուլուբաբյանը խոշտանգման վերաբերյալ հանգամանքները նշում է, որ տեղի ունեցել հիմնականում իր ըստ ցուցմունքի 2025 թվականի մարտի 15-ին դեպքի հանգամանքների հետ կապված Տիգրան Ուլուբաբյանը 2025 թվականի մարտի 17-ին ժամը 0:48-ին արդեն դիմել է բուժօգնության եւ հայտարարել, որ ոստիկանության ծառայողների կողմից ծեծի է ենթարկվել։ Հետագայում հսկող միջադական վարույթի նկատմամբ հսկողություն իրականացնող դատախազի կողմից առերևույթ հանցանքի մասին հաղորդում է ներկայացվել։ Հաղորդում է ներկայացվել Լոռու մարզային քննչական վարչությունում վարույթի նախաձեռնել քրեական օրենսգրքի 450 հոդվածի 2-րդ մասի 7-րդ կետի հատկանիշներով։ Քննչական կոմիտեի Լոռու մարզային քննչական վարչությունում իրականացվել են անհետաձգելի ապացուցողական եւ այլ վարույթային գործողությունները, մասնավորապես հարձակվել է դժոխք Տիգրան Ուլուբաբյանը, որից հետո նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, այդ թվում տեղեկատվության պահանջի ուղարկվել ստանալու տեսանկարող սարքի տեսակցություն, որից հետո քրեական վարույթի նյութերը արդեն փոխանցվել են քննչական կոմիտեի ՀԳԳ քննության գլխավոր վարչություն։ ՀԳԳ քննության գլխավոր վարչությունում դեպքի հանգամանքների հետ կապված լրացուցիչ հարձակվել է Տիգրան Ուլուբաբյանը, այդ թվում հարձակվել են վերջինիս հետ ոստիկանության բաժնում առնչություն ունեցող ոստիկանության ծառայողները եւ կատարվել են առերես հարձակություններ, այդ թվում ստացվել են դատաբժշկական փորձագետի եզրակացությունը։ Ներկայումս նաև կատարվել են այլ ապացուցողական վարույթային գործողություններ, սակայն ելնելով այն հանգամանքից, որ նախաքննություն շարունակվում է, գաղտնիության տեսանկյունից չենք ցանկանում բացահայտել մյուս ապացուցողական եւ այլ վարույթային գործողությունների կատարումը ներկայումս։ Այդուհանդերձ կարող եք նշել, փաստաբանը Ռոման Երիցյանը նշում է, որ Տիգրանը անուններ է հնչեցրել, որն է պատճառը, որ այս պահին չկան ձերբակալվածներ, փաստաբանի հարցադրումն է, խնդրեմ։ Ըստ էության Տիգրան Ուլուբաբյանը մատնանշել է այն անձանց, ովքեր իր նկատմամբ բռնություն են գործադրել, սակայն ըստ էության նախաքննության ներկա փուլում պետք է ձեռք բերվեն Տիգրան Ուլուբաբյանի ցուցմունքը հաստատող այլ ապացույցներ, որոնց համակցությամբ կգնահատվի եւ հիմնավոր կդիտարկվի այդ ոստիկանության համապատասխան ծառայողների կողմից հանցանքի կատարումը, որին կհետևեր ձերբակալումը, սակայն ըստ էության ներկայումս ուժող Տիգրան Ուլուբաբյանի ցուցմունքից բացի այլ ապացույցներ ներկայումս ձեռք չեն բերվել, որոնք կհաստատվեն ոստիկանության ծառայողների կողմից վերջինս նկատմամբ բռնություն գործադրելու հանգամանքով։ Ներողություն, մասնավորապես ինչ ապացույցների մասին է խոսքը, ինչ ապացույցներ են անհրաժեշտ, հա, բացի Տիգրանի ցուցմունքից։ Ըստ էության մենք ակնկալում ենք, որ դատաբժշկական փորձագետի եզրակացությամբ կարտացոլվի Տիգրան Ուլուբաբյանի մարմնական վնասվածքները, սակայն ըստ էության դատաբժշկական փորձագետի եզրակացությունը ստացվել է, ծանոթացվել է դժողին, այդ թվում նաև վերջինիս լիազոր ներկայացուցիչ Ռոման Երիցյանին, համաձայն որոնց պարզվել է, որ դատաբժշկական փորձագետի եզրակացությամբ Տիգրան Ուլուբաբյանի մոտ մարմնական վնասվածքներ չեն հայտնաբերվել, սակայն ըստ էության շարունակվում են ակտիվ ապացուցողական այլ վարույթային գործողությունների կատարումը եւ այն դեպքում եւ ապացույցներ ձեռք կբերվեն բացի Տիգրան Ուլուբաբյանի ցուցմունքից բացի այլ ապացույցներ կձեռք բերվեն, այդ ժամանակ նույնպես կմտածենք վարույթական ստեղծման կդիտարկի համապատասխան ոստիկանության ծառայողներին ձերբակալելու, հետապնդում հարուցելու, ինչպես նաև համապատասխան խափանման միջոցներ կիրառելու նպատակարարության հարցում։ Հատկանշական է այն հանգամանքը, որ Տիգրան Ուլուբաբյանը նշել է ըստ ցուցմունքով, որ ոստիկանության ծառայողները այդ թվում թքել են իր վրա եւ արգրավել են, ավելի ճիշտ ներկայացվել է դժողի կողմից իր հագուստները, որի մասով նշանակվել է կենսաբանական փորձաքննություն, պարզելու թե վերջինիս հագուստների վրա առկա են արդյոք թքի հետքեր թե ոչ, եթե այո, ապա նույնականացման ենթակա է թե ոչ, եթե այո, ապա այդ թքի հետքերը պատկանում են համապատասխան ոստիկանության ծառայողներին թե ոչ։ Եվ եւս մեկ հարց քրեական գործի հետ կապված, նշվում է, որ դեպքը տեղի ունեցել 14-ին, սակայն քրեական գործը հարուցվել է 4 օր անց, ինչով եք պայմանավորում սա, հաշվի առնելով, որ գրեթե սոցիալական ողջ ցանցը, փաստաբանը, այսինքն գուցե հաղորդում այդ օրը չի ներկայացվել, սակայն աղմուկ եղել է, հա, գործի հետ կապված։ Ըստ էության
Տուժող Տիգրան Ուլուբաբյանը նշում է, որ ի նկատմամբ առերեւտ հանցավարքը կատարվել է մարտի 14-ին, այդ թվում նաև մարտի 15-ին, սակայն ըստ էության իրավապահ մարմինները քրեական դատավարության գրքի համաձայն վարույթ նախաձեռնելու համար պետք է ունենային պատշաճ հաղորդում։ Սակայն ըստ էության Տիգրան Ուլուբաբյանը հանցագործության մասին որևէ երբ հաղորդում չի ներկայացրել, այլ միայն մարտի 17-ին դիմել է բուժօգնության Վանաձոր-բժշկական կենտրոնում, որից հետո հաղորդումը իրազեկվել է հաղորդման մասին Վանաձոր-բժշկական կենտրոնի աշխատակիցների կողմից ոստիկանության համապատասխան աշխատակիցներին եւ այդ նյութերի հիման վրա հսկող միջդատական վարույթի նկատմամբ հսկողություն իրականացնող դատախազը իր լիազորությունների շրջանակներում հանցանքի մասին առերեւտ հանցանքի մասին հաղորդում ներկայացրել։ Ըստ էության Տիգրան Ուլուբաբյանը եթե շուտ ներկայացներ հաղորդումը կամ շուտ դիմեր բուժօգնության, այդ առերևույթ հանցանքի մասին տվյալները շուտ կստացվի իրավապահ մարմինի տեսադաշտում կայացնել եւ շուտ կնախաձեռնվեն։ Այսինքն ըստ էության վարույթի նախաձեռնման եթե կատարվել ուշացում, ապա ըստ էության իրավապահ մարմինները տեղեկացված չեն եղել այդ մասին։ Երբ տեղեկացված են եղել, մասնավորապես դիմել է բուժօգնության Վանաձոր-բժշկական կենտրոնում, համապատասխան իրավապահ մարմինների ներկայացուցիչների կողմից միջոցներ ձեռնարկվել սեմ ժամկետների վարույթ նախաձեռնելու կապակցությամբ։ Շատ լավ, Տիկին Ստեփանյան, կխնդրեմ ներկայացնեք մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը ինչ տեղեկություններ ունի այս դեպքի առնչությամբ եւ ինչ քայլեր են ձեռնարկվել, խնդրեմ։ Մարտի 17-ին սոցիալական ցանցերում, այդ թվում Facebook սոցիալական ցանցում հրապարակումը